Kayla, պետք է վերագնահատենք մեր անվտանգային ճարտարապետությունը ընդհանրապես։ Մենք պետք է շատ ստապ գնահատենք ինչ գործոններն են կարող ազդել, համ ինչ պետություններն են կարող ազդել Ադրբեջանի և Թուրքիայի վրա։ Եվ պետք է գնահատենք, որ այդ ազդեցության լծակները այսօր Ռուսաստանի կողմից և Հապկի կողմից շեշտակի նվազել են։ Հապկը ընդհանրապես ազդելու հնարավորություն չունի։ Ես հենց այս ամբիոնում ձեզ մեկ անգամ դրա մասին ասել եմ կարծիքը դեռ մինչև այս վերջի իրադարձությունները։ Հապկի բոլոր երկրները Ադրբեջանի հետ ունեն շատ ավելի լավ հարաբերություններ և միջպետական և անհատական մակարդակի վրա, քան Հայաստանը։ Եվ մտածել, որ Հապկը կարող է ինչ-որ քայլ ձեռնարկի, ուղղակի այսպես մի քիչ կոպիտ ասեմ, բայց աշխարհաքաղաքական անմեղսունակություն է։ Ակնհայտ է, որ Ռուսաստանը անում է ամեն հնարավորը և անելու է ամեն հնարավորը, որ բախում չլինի Հայաստանի ու Ադրբեջանի միջև, բայց դրանք լինելու են քաղաքական, դիվանագիտական քայլեր։ Այսօր Ռուսաստանը ունի դաշնակցային հարաբերություններ նաև Ադրբեջանի հետ և մտածել, որ այս վիճակում Ռուսաստանը կարող է ռազմական գործողություններ սկսել Ադրբեջանի դեմ, ուղղակի անհետացում չի լինելու դա։ Եվ այդ տեսանկյունից բավական սենց լավ վիճակ է ստեղծվել հակառուսական տրամադրությունները զարգացնելու համար Հայաստանում, որովհետև սա այն թեման է, որը սենց ընկալվում է և շատ հեշտ իսկապես այս թեմայի վրա կարելի այդ հարաբերությունները Հայաստանում բավականաչափ խորացնել։ Այդ տեսանկյունից ես իմ աջակիցների հետ հանդիպան ժամանակ նույնիսկ ասացի, որ հակառուսական տրամադրությունների պուլտը այսօր Ալիևի ձեռքին է, այսպես երկուսը միացնի և մի ալիք ևս է գնալու, մի քանի պոստ, երկու տասնյակ զոհ, և խնդրեմ ևս մեկ ամսվա ալիք հակառուսական տրամադրությունների։ Սա իհարկե կապված է նաև Ուկրաինայում, Ռուսաստան-Ուկրաինա այդ պատերազմի հետ և այն հանգամանքի հետ, որ ակնհայտ է, ի դեպ, ոչ Ռուսաստանը, ոչ Միացյալ Նահանգները, ոչ Ֆրանսիան այսօր այդ ազդեցությունը Թուրքիայի վրա, Ադրբեջանի վրա չունեն, Էրդոգանի վրա ընդհանրապես ոչ մեկ ազդեցություն չունի։ Եվ պետք է ասել, որ ինքը մաստեր կլաս է տալիս ազգային շահերի պաշտպանության գործում, իսկապես սա մաստեր կլաս է։ Անտեսելով ամեն ինչ, բոլոր կարգի ճնշումները անում է այն, ինչ ինքը համարում է ճիշտ Թուրքիայի ազգային շահերի համար։ Հիմա այս վերլուծության մեջ, և գիտեմ, որ այդ վերլուծությունը նաև անում են մեր երկրի փորձագետների մեծ մասը, հիմա մենք պետք է ասենք, որն է ամենից թույլ տեղը Հայաստանի, ախտորոշենք, կարծում եմ Սյունիքն է, այդպես չէ, Սյունիքն է, նաև սա այն տարածքն է, որը ամենից մեծ, որի նկատմամբ ամենից մեծ, այսպես ասենք, ցանկություններ է արտահայտվում Ադրբեջանի և Թուրքիայի կողմից և դարում է բացահայտ։ Հիմա մեկ հարց, ոչ ռետորական, շատ կոնկրետ հարց, որ երկիրն է բացի Հայաստանից, ում համար Սյունիք կարևոր է, ով ապրիկ, հիմա սա դժվար էր կրահել, որ եթե մենք ուզում ենք ունալ պետություն, որը բացի հայտարություններից, բացի հորդորներից կարող է այստեղ գործնական քայլերի դիմել, զուտ շահերի ուսումնասիրմամբ և համադրությամբ, դա միայն Իրանն է։ Եվ այս երկու տարվա ընթացքում այդ ուղղությամբ գրեթե ոչինչ չարվեց։
առնվազն մի երկու զորավարժություն պետք է անենք Իրանի հետ, հենց Սյունիքում։ Որոշ պայմանագրային բազա պետք է լիներ Իրանի հետ այս ընթացքում, եւ այդ ամենը ամենից մեծ զսպող հանգամանքը կլիներ Ադրբեջանի համար, որտեղ Իրանը այն պետությունը չի, որին ինչ որտեղից մատ թափտալով կարելի է կաղնեցնել, եթե ինքը հետապնդում է իր ազգային շահը։ Ես գիտեմ, որ նման կարգի խոսակցություն Իրանական կողմի հետ եղել է, մայիս ամսին 21 թվականին, բայց հետո հայկական կողմը ուղղակի այդ թեման սառեցրեց եւ որևէ քայլ շարունակելու համար չարեց։ Առաջարկը, ի դեպ, առաջարկն էլ մերը չէր։ Հիմա էլ ուշ չի։ Ես կարծում եմ, այստեղ մենք պետք է այո որոշ վճռական քալերի գնանք, գիտակցելով, որ այո պետք է համոզել Ռուսաստանին, միգուցե այդ հարաբերությունները կառուցել, ոչ թե խոսքը չի գնում հապկից դուրս գալու մասին, դա կներ եւս մեկ հիմարություն։ Հապկի շրջանակներում կային պայմանագրեր, որոնք շատ կարևոր են զենք զինամթեր գնելու համար։ Ուղղակի համալրել նոր կոմպոնենտներով մեր այս անվտանգային համակարգը։ Ես համոզված եմ, որ հնարավոր է բացատրել դա եվ ռուսական կողմին, եւ միգուցե եռակողմ մի նոր ֆորմատ ձևավորել, քանի որ շահեր համընկնում են եւ այսօր Ռուսաստանը Իրանի հետ բավականաչափ ջերմացնում է իր հարաբերությունները, եւ համոզված եմ, որ սա հնարավոր է անել նաեւ պայմանավորվել նաեւ կամ բացատրել Միացյալ Նահանգներին։ Դուր կգա իրենց, ոչ, առաջարկում են այլ ընտրանք, չեն առաջարկում։ Իմ կարծիքով սա այն վիճակն է, երբ պետք է ավելի համարձակ լինել ոչ միայն ներսում, այլ նաև դրսի հետ հարաբերությունները։ Սա ցենց մտավոր բանով այն քայլերն է, որոնք